25 ժամը հիմա այսքան պետք է քինանք մեր տանը հվակվին, հասկանանք տեսանքով ա մեզ Քյումերգյանում վեր միտեղ ապ, միտեղ տներ, միտեղ քինան մարդիկ տեղավորվի։ Երկու սենյական ոստանա, իշտ է ես մնամ, ոն իմ հաշմանդամ առաջ կարգի հաշմանդամ կնեք, ես էլ երրորդ կարգի հաշմանդամ։ Վերջ չէ, այնվեր պետի հասկանանք ինչ անին կունցանիք։ Եսա քուրուս էլ ա գալի իրա հինգ անչապա։ Մենք ենք, յոթը աղջիկս ա, յոթն էլ էլ աղջիկս ա, ուջիրո, 20 հոգի։ Դե չէ, մերը Thank you.